Նախատեսվում է առցանց խաղային բիզնեսի հարկման նոր մեխանիզմի ներդնում։ Այս մասին կառավարության նիստում հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Ինչպես նշել է, նա առցանց բիզնեսի համար հարկվող ընդհանուր հարկային բազան կավելանա 65-ից 70%-ով։ Արգելվելու է գովազդում խաղային բիզնեսի վերաբերյալ բոլոր հեռուստատեսային գովազդները, ինչպես նաև արտաքին գովազդը և վրացական կայքերում գովազդի տեղադրումը։ Խաղային բիզնեսի օպերատորներին կթույլատրվի ստորագրել միայն հովանավորչական պայմանագիր, ասել է Իրակլի Ղարիբաշվիլին։